Շնորհակալություն, նախ դաշնակցությունը կարծում դաշնակիցներ չի ունեցել, այլ տերեր, հիմա էլ նույն տրամաբանությունը։ Արգելի գործընկերներ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չափազանց կարևոր արձանագրություն է ստորագրվել եւ մենք ֆիքսել ենք սկզբունք Ալմաաթայի հռչակագիրը, որով պետք է սահմանազատում եւ սահմանագծում իրականացնենք։ Հիմա սրան դեմ է Ադրբեջանը համաձայնվելա, բայց ընդդիմությունը դեռևս շարունակում է դեմ լինել, շարունակելով Ադրբեջանի նարատիվները։ Շատ կարևոր է այս 4 գյուղերի մասով ադրբեջանական իմանալ եւ ընդդիմությունն էլ սրա մասին շատ լավ գիտի, որ սրանք վերջին լեգիտիմ փաստարկներն են Ադրբեջանի համար Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու։ Ընդդիմությունը սա գիտի։ Գիտի եւ հիմա ամեն բան անում է, որ այս պրոցեսը տեղի չունենա Հայաստանին պատերազմի մեջ ներքաշելու համար, հետո հայտնի սցենարով փրկիչներին բերելու համար, Հայաստանում մի գավառապետ նշանակելու համար իր գեղեցիկ միջանցքով։ Սա է ընդդիմության նպատակը։ Ընդդիմությունը խոսում է պետականությունից, միջազգային իրավունքից, սակայն նույն ընդդիմության ներկայացուցիչը, ինչպես գործընկերներս իրավացիորեն նշեցին, խոսում է, որ սահմանը ավարտվում կամ սկսվում է այնտեղ, որտեղ կանգնած է զինվորը։ Սա անգրագիտության վերևի մակարդակն է, խոսել պետականության մասին եւ միջազգային իրավունքի մասին, հետո խոսել դրան 180 աստիճան հակասող որևէ այլ թեզի մասին։ Լեռնային Ղարաբաղի ուրացումից է կելի խոսում, ժողովրդի ինքնորոշումից է խոսում, այդ լուրջ է ասում, դուք գոնե դրա մասին մի խոսեք էլի։ Ձեր պալատական հեղաշրջման արդյունքում Արցախում իշխանապահություն արեցիք, հետո Լեռնային Ղարաբաղի մեր հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության համար Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներին Սոֆիայի փոխարեն էլ Եվլախ ուղարկեցիք։ Դուք եք Ղարաբաղի ներկայացուցիչներին Եվլախ ուղարկել։ Միջազգային հովանու ներքո խոսակցության փոխարեն ուղարկել եք Եվլախ, մենակ եք թողել ադրբեջանցիների հետ, դուք եք դա արել։ Եվ ասում եք պարզ հարց ենք տալի, այդ մենք ենք ձեզ պարզ հարց տալի, մենք ձեզ հարցնում ենք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը քանի քառակուսի կիլոմետրը, դուք այդ հարցի պատասխանը չգիտեք, գիտեք խի, որովհետև աշխարհում ձեր նման հակապետական ընդդիմություն պարզապես գոյություն չունի։